Պետք է ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարի, որպեսզի կարողանանք այս սիտուացիայից դուրս գալ, որովհետև մենք արդեն գնում ենք դեպի կործանում։ Հույսս միայն դիվանագիտության վրա է։ Ես լավ գիտեմ Քոչարյան Ռոբերտի դիվանագիտությունն էլ գիտեմ, նրա աշխատած տարիներն էլ եմ տեսել։ Ուզում եմ, որ դիվանագիտորեն միջազգային ատյաններում բարձրացնեն Ղարաբաղի վերադարձը, Ղարաբաղը արդեն ճանաչել էին որպես անկախ պետություն։ Մինսկի գրուպան հենց այնպես չէր աշխատում։ Ալիևը իր բերանով ասեց, որ ինձ փակ դռների հետևում ստիպում են, որ արդեն Ղարաբաղի անկախությունը ճանաչեմ, մարդու բախտը բերեց։ Փաշինյանը եկավ, Ղարաբաղն էլ վարի տվեցին, Հայաստանի կեսն էլ։ Տես Արարատ լեռը, մեր սիմվոլն էր, վերացել։ Էս մարդը Արարատ լեռան հետ կռիվ ա տալիս, եկեղեցու հետ կռիվ ա տալիս,